Բարև ձեզ, այսօր մայիսի 24-ն է 2024 թվականի, այսօր Հանրապետության դպրոցներում շրջանավարտները նշում են իրենց վերջին դասը, վերջին զանգը, կային ժամանակներ, երբ այսօրը մենք նվիրում էինք այդ թեմային, ունենում էինք տոնական եթեր, այսօր պարզապես շնորհավոր ենք մեր շրջանավարտներին, մաղթենք, որ նրանք ունենան, մենք բոլորս ունենանք խաղաղ և անվտանգ երկիր և այդ պայմաններում մեր շրջանավարտները կարողանան հասնել իրենց բոլոր նպատակներին։ Իսկ օրվա թեման, ավելի ճիշտ վերջին օրերի թեման, Հայաստանի ներքաղաքական իրավիճակն է, հետագա հնարավոր զարգացումները։ Ըստ էության ունենք մի իրավիճակ, երբ հոգևորական առաջնորդում է քաղաքական շարժում, պետությունը իր օրենսդիր և գործադիր իշխանության միջոցով քննադատում մեղադրում է եկեղեցուն, որ վերջինս սկսել է զբաղվել ակտիվ, սկսել է զբաղվել քաղաքականությամբ։ Եկեղեցին հակադարձում է, որ այդ մեղադրանքները կեղծ են և սուտ։ Մենք փորձելու ենք այս հարցերին նայել ոչ միայն և ոչ այնքան հասարակական և քաղաքական հարթության մեջ, այլև իրավական։ Սա ազատ զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ փաստաբան Ալեքսանդր Սիրունյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Սիրունյան։ Բարև ձեզ, ես ձեր ցուցտվության ձեր շնորհավորանքներին միանամ։ Համեցեք։ Մեր երեխաների շրջանավարտների շնորհավոր եմ, երեխեքը թող մեծանան, դառնան զինվոր, դառնան գիտնական, շատ երեխաներ ունենան, լինեն երջանիկ ու մնան Հայաստանի Հանրապետությունում մեր պետությունը զարգացնելու համար։ Շնորհակալություն։ Հիմա գանք մեր թեմային, մենք մի անգամ առիթ ունեցել ենք խոսելու ներքաղաքական իրավիճակը, զարգացումները, ինչքան հասցրեցին խոսել նաև իրավական հարթության մեջ։ Հիմա մենք ունենք արդեն մայիսի 24-ը նշեցինք, մայիսի 26-ին այս ընդդիմադիր շարժումը հոգևորականի առաջնորդությամբ նախատեսում է անցկացնել իրենց բարերով ասած ամփոփիչ հանրավակ, ճանապարհային քարտեզ, օդում լուրեր են շրջվում ռադիկալ գործողությունների մասին։ Դուք ինչ եք սպասում մայիսի 26-ի հանրահավաքից, ուր են տանում շարժման կազմակերպիչները հավաքվող մարդկանց դեպի Հայաստանի փրկություն, հայրենիքի փրկություն, անվտանգություն, թե քաոս։ Ես մայիսի 26-ը չէի առանձնացնի մյուս ակցիաներից, մայիսի 26-ը, չգիտեմ ինչ ալինելու, մոտավորապես նկաս եմ ինչ ալինելու, մայիսի 26-ը, դրան նախորդած ակցիաները, միտինգներ, հավաքներ, երթեր և այլը, ես բազմիցս ասել եմ, հիմա էլ կներեք, բայց պիտի կրկնվեմ, այդ ամեն ինչը վկայում է Հայաստանի Հանրապետությունում բացարձակ դեմոկրատիայի մասին, այն մասին, որ հավաքներն ազատ են, արտահայտվելն ազատ է, կարծիքն ազատ է, ազատա, հանգիստ ձեր միտինգն արեք։ Ձեր հարցի մեջ նու հարց նաև կար փոքր հարց, ինչ ակնկալիք ունեմ, ոչ մի ակնկալիք չունեմ, որտեղ ոչ քաոս է լինելու, ոչ անկարգություն է լինելու, որևէ բան չի լինելու, իսկ մարդկանց կարծիքը, դա իրանց կարծիքն է, հավաքն էլ ազատ է, արխային հավաքվեք, Հայաստանի Հանրապետության գործող կարգը, գործող այսօրվա ունեցող սահմանադրական կարգը չի կարող փոփոխվել այլ կերպ, քան արդար ընտրությունների միջոցով, դա թող ֆիքսել։ Ինչ է լինելու, ես ասեմ ինչ է լինելու մոտավորապես 2026 թվականի ընտրությունների ժամանակ, մենք ոնց որ թե եկեղեցական ենթատեքստով նոր քաղաքական կուսակցություն ենք ունենալու, չնեղանան, բայց ես ոնց որ թե իրանց տեղը կանխատեսում եմ, այլ բան չի լինելու, Հայաստանում հավաքներն ազատ են, պարզապես ժողովրդություն, ես ավելին ասեմ, ես այդքան, որ մամուլը նաև իշխանական մամուլը կենտրոնանում է վայ 26-ին ինչ անում, ոչ մի բան չի լինելու, մարդիկ հավաքվում են, թող հավաքվեն, իմ հորդորը առանց զենքի, եվ որ գալիս եք միտինգի, առանց զենքի, նարկոտիկ չօգտագործած, բռնության կոչեր չանեք, բռնություն չանեք, թե ոստիկանների, թե միմյանց նկատմամբ, 10,000-ով եք հավաքվում, 20,000-30,000, որևէ խնդիր չկա, քաղաքական պայքար եք դուք հիմա անում, դա անթաքույս է արդեն, քաղաքական պայքար եք անում, ասեմ ձեր շատ ճիշտ եք անում, զարմանալի բաներ եմ ասելու, շատ ճիշտ եք անում, որովհետև հայկական քաղաքական դաշտում
հայկական քաղաքական դաշտում, նաև նախորդ 30 տարիները քաղաքական գործնեությունը մարդիկ սկսում էին ընտրություններից 15-20 օր առաջ։ Հիմա բայց ասֆալտ տանեմ, տանեմ փող բաժանեմ, տանեմ մարդ հավաքագրեմ եւ այլ եւ այլ։ Հիմա ես տեսնում եմ ապագա շատ գրագետ քաղաքական շարժում։ Մարդը սկսել է իր քաղաքական գործնեությունը ընտրություններից 2 տարի առաջ։ Ճիշտ է։ Այսինքն իսկական քաղաքական գործնություն։ Այսինքն այլ բան չի մնում, քան այս շարժումով պատրաստվել 26 թվականի ընտրություններին։ Եվ այդ ընտրությունները լինելու են 26 թվականի հունիս ամսին։ Քաղաքական ճգնաժամ մինչև այդ չի լինելու։ Իսկ չունեն այդքան ռեսուրս, ասենք, մերժելու այսօրվա իշխանության այնպես, ինչպես այսօրվա իշխանությունը։ Դուք հասար արկի եք դրեցիք հիմա, պարոն Կիրակոսյան, բացատրեմ ձեզ։ Ուրեմն տեսեք։ Այսօր իրանց չափազանցված թվերով քիչեմ 30,000, 40,000 խնդիր չկա, էլի մերոնք են, մեր եղբայրներն են, մեր քաղաքացիներն են։ Դուրս են եկել, ասում են Նիկոլ Հերացի։ Հիմա տեսեք, մեր երկրում ապրում է 3 միլիոն մարդ։ Ու մեր ազնելն ենց ազգը, մասիվ մարդ չես տեսնի, ամեն մեկը կարացիք ունի։ Փոքր երեխուլ սկսած, կաղալարության մասին բոլորը կարացիք ունեն։ Ազնիվ նորմալ հասարակությունը առողջացող ընդվորում։ 50,000 մարդ, մերոնք, էլի մերոնցից, ասում են, ինձ ես կառավարությունը դուր չի գալիս։ Հա, քո կարծիքն է, հարգեցի։ 3 միլիոնի մեջ, որ ամեն 50,000 հոգին, իսկ որ 3 միլիոնը բաժանում ես 50,000-ի, ստացվում է շապատը մի անգամ 50,000 հոգի, էլի։ Ամեն շապատ, որ ամեն 50,000 հոգի վերկան, ասի, ես էլ վաղն եմ ուզում արտահերթ ընտրություններ։ Ո՞տեն չեմ ուզում։ Օրինակ Եհովայի վկաները, դուրս գան ասեն հայ աղաքելականն ուզում է, հա, արտահերթ ընտրություններ, մենք էլ ենք ուզում, բայց վաղ չեն ուզում։ Հետո վերկանան բժիշկները, այդ չեղով, ուզում եք, ճիշտ եք անում։ Պարզապես դուք ձեր բոլոր տեսակի հայացքները, բոլոր նախասիրությունները կգնաք 2026 թվականի հունիս ամսին ընտրությունների, կբացեք, կտեսնեք ձեր նախընտրած ուժը որն է, ձերը տվեք իրան։ Հանրահայտ ճշմարտություն արդեն դրա դեմ չեն կարող խոսան։ Հայաստանի Հանրապետությունը ընտրություններ չեն կեղծվում, համեցեք։ Մենք այս զրույցներում անդադար շեշտադրում ենք եկեղեցին, շեշտադրում ենք հոգևորականներին, հաշվի առնելով այն, որ շարժումը գլխավորում է, առաջնորդում է հոգևորականը, բայց իրական առաջնորդները եւ շահառուները եկեղեցին եւ հոգևորականներն են, թե ես չգիտեմ, ասեմ ձեզ, իրոք չգիտեմ իրական շահառուն ով է, իսկ պես մարդուն ես չեմ կարող չհավատալ այս եպիսկոպոս Վազգենին։ Առաջնորդումա բաներ ասում, ես չէ որ համաձայն եմ, բայց չեմ կարող չհավատալ։ Ես այլ հարց ունեմ։ Եկեղեցու, մեր հայ առաքելական Սուրբ եկեղեցու մեջ գրված է։ Այ հիմա ես ինչ որ ասում եմ, ու այս ու այդ ինչ որ ասելու եմ, այսօրվա մեր հանդիպման ժամանակ ասելու եմ միմիայն եկեղեցու կողմից գրված թղթով։ Ոչ ասեն, Սիրունյանը ենթադրություն արեց, Սիրունյանը խառնակչություն արեց, չէ։ Եկեղեցու կան։ Իսկ ձեր ասելիքը վերաբերելու է պետություն եկեղեցի հարաբերությունների։ Հիմա այս անձը քննարկենք շահառնովը, համաշխարհունակ։ Կանոնադրության մեջ գրված է Հայաստանի Հանրապետության իրենց կանոնադրությունն է, նորից եմ ցույց տալի, հետո չասեմ։ Հայաստանի Հանրապետության արչեվ եկեղեցու անունից հանդես է գալիս բացառապես ամենայն հայոց կաթողիկոս, այդ դա կանոնադրության մեջ գրված է։ Դրա համար ես հարց ունեմ, մեր Վազգեն Սրբազանը, Տաուշի թեմի առաջնորդը, մա որ հանդես է գալիս, ինքը հանդես է գալիս որպես ակտիվ դիրք ունեցող քաղաքացի, որը արգելված չի, անգամ գովելի է, թե ինքը հանդես է գալիս եկեղեցու անունից։ Շիրակի թեմի առաջնորդը Գևորգը Միքայել, չէ, Գևորգ անձնագրով, ինքը հանդես է գալիս որպես ակտիվ քաղաքացի, կրկնում եմ, կարծիքը հարգելի է, ինքը որպես ով է հանդես գալիս, ակտիվիստ թե եկեղեցական։
հիշացնում եմ, ինչի մասին մեր զրույցը սկսեց այս թեմայի շուրջ։ Հայ հայաստանյաց առաքելական սուրբ եկեղեցի կրոնական կազմակերպության կանոնադրության համաձայն Հայաստանի Հանրապետության հետ հարաբերվելու իրավունք ունի բացառապես ամենայն հայոց կաթողիկոս։ Իսկ ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ եպիսկոպոսը չկա այդպիսի բան։ Ահա, իսկ արդեն ամսուկես չէ մոտավորապես, երկու ամիս, մեր Վազգեն եպիսկոպոսը անում են գործողությունները, որոնք մենք տեսնում ենք, շատ մարդիկ դա քննադատում են, ես ասեմ ձեզ, լինելով կառավարության կողմնակից չեմ էլ քննադատում, ասում եմ մարտամիտինգ անում, նորմալ է։ Ուրա եկեղեցու գնահատականը, եկեղեցու գնահատականն ուրա, կաթողիկոսի գնահատականն ուրա, եպիսկոպոսած ժողովի գնահատականն ուրա, այո ճիշտ անում, այո սխալ անում, այո ոնց որ դուք ասեցիք, օրհնությամբ անում, սխալ անում, ու այդ գնահատականը։ Դե հանդիպում և համաժողով ասեմ, թե քննարկում ասեմ տեղի ունեցել է և հայ առաքելական եկեղեցու եպիսկոպոսները և թեմակալ առաջնորդները կաթողիկոսի գլխավորությամբ հայտարարությամբ են հանդես եկել, որտեղ ինչպես նշեցի, կեղծ և սուտ են համարել իրենց ուղղված մեղադրանքները և քաղաքական գործունեությամբ զբաղվելու և հատկապես հարկերի մասով, ասում են այդպեսի բան չկա։ Ուրեմն տեսեք, հայ առաքելական եկեղեցու կանոնադրություն հոդված 39-ն է։ Այդ իրանք են գրել, այդ ես չեմ գրել, հիմա մենք ղեկավարվում ենք բացառապես մեր զրույցի ընթացքում հայ առաքելական եկեղեցու կանոնադրությամբ։ Մայր աթոռի և նրա ենթակա վանքերի մեջ ծառայող միաբանը կամ մի այլ հոգևորական, որը գտնվում է անկարգ ընթացքի մեջ, ոնց հասկանում եմ, կիսատ հին հայերենով գրած, անկարգ ընթացքի մեջ կարգի է հրավիրվում վեհապարտ հայրապետի կողմից բանավոր նկատողությամբ, եթե նա շարունակի իր անկանոն ընթացքը, կստանա գրավոր նկատողություն, եթե համարի իր անկարգության մեջ, այսքան շարունակի բեսպրեդելը, նա ենթարկվում է պաշտոնազրկման կամ ժամանակավոր փիլոնազրկման։ Հիմա ես հարց եմ տալիս, ստեղ մի հատ շատ մեծ ու սուրբ մարդու անուն կար, միջամտումա մի անգամից, վեհապարը, ասում է այստեղ, բացատրի, դու ես ինչ ես անում։ Որտեւ մեր կանոնադրության մեջ մի քանի էջ առաջ գրած է, Հայաստանի Հանրապետության հետ հարաբերվում եմ ես։ Դու ես ինչ ես անում, Վազգեն ջան։ Այսինքն այնինչ արվում է ձեր գնահատմամբ անկանոն է կամ անկարգ։ Չէ, սա այնքանով է անկանոն, որ եկեղեցականը, որը էլի մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացի Վազգեն Պետրոսի Գալստանյանն է, մեր եղբայրն է, ինքը դուրս է եկել հասարակական պայքարի, ու էլի եմ ասում, դա իր իրավունքն է։ Ինքը համ ասում է, ես հասարակական գործիչ եմ, համ ասում է, ես ոնց որ թե քաղաքական նպատակներ ունեմ, բայց քաղաքականությամբ չեմ զբաղվում, աբսուրդ էլ է, համ էլ հոգևորական եմ։ Եղբայր, քո կանոնադրությունը դա արգելում է, դու արդեն անկարգ վարքագիծ ես անում, եղբայր, այդ ասած ես, քո վարքագիծն արդեն անկարգ է, ես քո եկեղեցու կանոնադրությունը հակասում է, կաթողիկոս է, հարցը չի տալի, Վազգեն ջան, դու լավ նստի, դու մեր անունից ես հանդես գալիս, հասարակության անունից ես հանդես գալիս, դու Տաուշի թեմիա անունից ես հանդես գալիս, Տաուշի բնակչության անունից ես հանդես գալի, թե օրինակ այն, որ դու հիմնադիր ես, հիմնադիր տնօրենն ես, Երշիկի գործարանում այդ կոլեկտիվի անունից ես, բացատրի հասկանանք, որտեղ ես որպես կաթողիկոս Հայաստանի Հանրապետությանը վերջին պատասխանը պիտամ Վարչապետի նախագահին, ազգային ժողովի։ Հիմա եթե ձեր իրավաբանի գնահատմամբ այս գործունեությունը մեղմ ասենք անկանոն է, նման դեպքերում պետությունը իրավունք ունի միջամտել,
Եվ ընդհանրապես ինչպիսին է եւ ինչպիսին պետք է լինի, ինչպես է կարգավորվում պետություն եկեղեցի հարաբերությունները։ Փոքր դադարից հետո կվերադառնանք Վարդյաններանց։ Ինչպես եմ ասած, ուրիշ է Free News-ի եթերում, ես զրուցում եմ փաստաբան Ալեքսանդր Սիրունյանի հետ։ Պարոն Սիրունյան, մենք խոսում էինք եկեղեցու կանոնադրության, այդ կանոնադրության անկանոն գործողությունների, տվյալ դեպքում եկեղեցու առաջնորդի միջամտության և պետության հնարավոր կամ հավանական միջամտության մասին։ Այս պահին պետությունը ունի միջամտության մեկ կարիք, ընդհանրապես մեկ, որը ընթացող ակցիաների ժամանակ ակցիա անողները անկարգություն չանեն, իրանք իրանց չներեն, իրանք իրանց ստապ գան այդ միտինգներին, առանց զենքի գան, հանգարց բռնություն չանեն, այսինքն պետությունն ապահովի իրանց անվտանգությունը։ Որտեվ մեր հասկանալի է, այլ միջամտության կարիք չկա։ Դա հետագա գնահատականի խնդիր է, ոնց որ ես մի քիչ առաջ ասեցի, դա հետագա գնահատականի խնդիր է, սա վարչական գնահատականի խնդիր չի, մի բան անենք, չէ, սա գնահատականի խնդիր է հետագայի համար, ես մտածում եմ ապագա ամիսներին կամ այկող տարի, որ Հայաստանի Հանրապետությունը իրոք հասկանա, որտեղ է այդ սահմանը, Հայաստանի Հանրապետություն եկեղեցի։ Իմ հարցը ինձ դրան էր վերաբերում, ոչ թե այսօր կամ վաղը անելիք չկա, այլ ընդհանրապես այդ սահմանը որտեղ է, ինչպես է կարգավորվում եկեղեցի պետություն հարաբերությունները, ասենք պետությունը ունի իր սահմանադրությունը, ունի իր օրենքները, օրենսդրությունը, եկեղեցին ունի իր կանոնադրությունը, սրանք մեկը մյուսին կարող են հակադրվել, չեն կարող, ոչ թե հակադրվելու մասին մոռանան բոլորը, հակադրվելու մասին մոռանան բոլորը, այնուամենայնիվ Ելդ ես մի գրառում եմ ստացվել անանուն սոցիալական ցանցում մեսենջերիս մեջ, ինձ գրել են պիղծ, հա, լավ, հիմա տեսեք, այդ սահմանը մեր սահմանադրությամբ ուրվագծված է, որ առանց որևէ վերապահումների գլխավոր դերը հոգևոր աշխարհում հայ առաքելական եկեղեցին է, ընդրում շատ քիչ պետություններ կան, որ նման բան լինի, սահմանադրության մեջ գրված լինի, որ այո, բոլորը հավասար են, ամեն ինչը հավասար է, բայց այս եկեղեցին ունի գլխավոր հոգևոր առաքելություն, ճիշտ է գրված, ու գրված է, որ կարգավորվում է օրենքով, օրենքի մեջ էլ այդ հարաբերությունների մասին, ինքը կարճ օրենք է, բայց շատ բովանդակալից օրենք է, այդ հարաբերությունները կարգավորված են, բայց ես ոնց հասկանում եմ մանրամասն, որ կարգավորված չէ, որտեվ մեր լուսահոգի Վլադիմիր Նազարյանը, մեր մեծ գիտնականը, ինքը միշտ ասում էր, օրենքները չեն գրվում հոգեկան հիվանդության կանխավարկածով, այսինքն օրենքները գրվում են նորմալ մարդու համար, այդ ինչի համար էր ասում, երբ որ մենք ասում ենք Վլադիմիր Ռուբենիչ, այօրինակ այս մասը, այս նորմը մանրամասնենք, ասում եմ տղա ջան, հիմնական սկզբունքը գրած, ասենք սրանից ո՞նց ես ուզում դու խոսապես, հոգեկան հիվանդության կանխավարկածով չի գրվում, նորմալ մարդու համար է գրվում, բայց ես հիմա ոնց նայում եմ, այդ գեղեցիկ սկզբունքները ինքը լավ օրենք է, ըստ էության ամեն ինչը գրված է, այդ օրենքը ոնց որ թե շրջանցում են, մեղմ եմ ասում շրջանցում են, ինչ այդ օրենքի հիման վրա, այդ օրենքի հիման վրա ես հիշում եմ մեր զրույցի սկզբում ասեցի, մենք ինչի մասին որ այսօր խոսելու ենք, խոսելու ենք առանց ենթադրությունների, իսկ փաստաբանն ինչ ասի, փաստաբանը սիրում է թուղթ, մենք խոսելու ենք միմիայն թղթով, ժողովուրդ, այս կանոնադրությունը դուք եք հաստատել, սա չի հաստատել ոչ Նիկոլ Փաշինյանը, ոչ Ալեն Սիմոնյանը, ոչ Վահակ Խաչատրյանը, ոչ ես, ոչ էլ Եհովայի վկաների առաջնորդը, ես հաստատել եք, դուք ես էլ ստորագրություն, Գարեգին, կնիկ, դուք կլնի գոնե սկզբի համար, եսը հարկերին կհասնենք, դուք գոնե կլնի սկզբի համար ձեր կանոնադրությունը պահեք, այն ինչ որ դուք հաստատել, պեչատել եք, ուղարկել եք ռեգիստր, կլնի, ես ոնց տեսնեմ, դուք ձեր կանոնադրությունը չեք պահում, նայում եմ կանոնադրությունը, ես հիմա հրետորական հարցեր տամ, թող ինձ գրեն պիղծ,
բայց բանական մարդիկ էլ ասել, ոնց որ թե դու պոլեմիկայի տեղ ես սարքել, արի խոսենք, եկեք խոսենք ժողովուրդ։ Հայ առաքելական եկեղեցու վարչական կառուցվածքը, եկեղեցական համայնք, այդ մենք ենք, Վանք, մեր այդ փոքր, չգիտեմ որտեղ ենք ապրում ես ու դուք, մեր փոքր եկեղեցին է, այդ մեր գյուղի, Թեմ, որ ասենք մեր Վազգեն Պետրոսիչը ղեկավարում է, Գերագույն հոգևոր խորհուրդ, եպիսկոպոսաց Շողով, ամենայն հայոց կաթողիկոս, հստակ գրված է, հոդված 4, լավ, հասկացա, ընդունելի է անդուրում, եկանք, հոդված 8, ասում է, ամենայն հայոց կաթողիկոսը ընտրվում է հայ առաքելական եկեղեցու ազգային եկեղեցական ժողովի կողմից մայր տաճարում, համապատասխան կանոնադրությամբ, ստեղ ուշադիր լսեք, ես մա իրավաբանի խոսքա, ազգային եկեղեցական ժողովի ժողով, այտենց մարմին չկա, սա մարմիները ես թվարկեցի մեր կառուցվածքը, ամեն ազգային եկեղեցական ժողով, ահա, պատասխան իրանք տալիս են, ասում է, որի կանոնադրությունը հաստատվում է առանձին, հիմա ես հարց եմ տալիս, ազգային եկեղեցական ժողովն ով է, սրանց գիտենք, համայնքը գիտենք, Թեմը գիտենք, Թեմերի առաջնորդներին գիտենք, Գերագույն խորհրդի կազմը, ես ով է ընտրեմ կաթողիկոս, ես հարցը ես կարամ տամ, առանձին կանոնադրությամբ, որը իրանք ունեն, մենք չունենք, ես լավա, որ գոնե սա հրապարակային փաստաթուղթ է, սա չէին կարաթակցնի, գնացինք առաջ, եթե եկեղեցին դա մենք ենք, եկեղեցին ես դուք եք գրել է, որ դու գրեիք հայ առաքելական եկեղեցին դա կաթողիկոսն է իր եպիսկոպոսներով, էլի էինք հավատալու, որովհետև 1700 տարի առաջ Գրիգոր Լուսավորիչն ասել է, ինձ եք հավատում, չէ, հենց այդ է ստեղծվել, էլի էինք հավատալու, բայց դու գրել եք հայ առաքելական եկեղեցին դա համայնքն է, մենք սենց բարձրանում ենք, արդեն այնտեղ պաշտոնատարանցին են, այսինքն իրանք մեր օֆիսն են, մեր ստաֆն է, հոդված տասի եք, ասում եմ, ամենայն հայոց կաթողիկոս է, տերն է ու պատասխանատուն է Հայաստանի կալվածքների անշարժ շարժական բոլոր հարստությունների, Հայաստանից ներս ու դուրս աշխարի բոլոր երկրներում, բոլոր դրամական միջոցների, պայմանագրերում միակ մատակարարն է, միակ, չհասկացա, բա մենք, չի էլ գրել, մենք գոնե հոգևոր խորհրդով ենք, օբշի ենք որոշում, մի 12 հոգով ենք, այդ փողն ինչ ենք ասում, ասա մենակ եմ որոշում, այդ ոնց եղբայր, գնացինք առաջ, տեսեք ինչ է գրում, ես համոզված եմ, որևէ եկեղեցական, իսկ քանի որ մենք առաջինն ենք քրիստոնյա աշխարհում, ու դա ընդունում է Վատիկանը, որ առաջինը մենք ենք, իրանք չեն, ես համոզված եմ, որևէ եկեղեցական փաստաթղթում բոլոր մեծ եկեղեցիներ կան, մեզանից ավելի մեծ, տեսեք ինչ է գրում, ասում է, յուրաքանչյուր եպիսկոպոս իր ձեռնադրության արդիվ հանդիսավոր ուղտ է կատարում և խոստանում է հավատարիմ մնալ, տեսեք ինչ ասում, հայաստանյաց առաքելական եկեղեցու դավանությանը, նորմալը, կանոններին, նորմալը և վերին իշխանությանը, ոնց եկեղեցում իշխանություն կա, պաստորեն կան ստոյին, հա, մեր նմանները, մենք էլ պաստորեն երկու իշխանություն ունենք, էլ չեմ ասում, որ չի գրում, որ ինքը պտի հավատքով մնա Հայաստանի Հանրապետությանը, չեն գրել, բայց զարմանալին ինչն է, պաստորեն եկեղեցում ոչ միայն կա իշխանություն, միատրել կա վերին իշխանություն, սամանադրությամբ չկա մեր, սամանադրությամբ ունենք օրենսդիր իշխանություն, գործադիր իշխանություն և դատական իշխանություն, նույնիսկ որ ասում ենք 4-րդ իշխանություն մասմեդյան նկատի ունենալով, դա էլ իշխանություն չէ, բայց նաև ասում ենք հոգևոր իշխանություն, բայց սահմանադրությամբ դա էլ իշխանություն, եկեղեցում կա, գնացինք առաջ, Հոդված 38, ինչ է, միշտ
իր հրապարակային ակցիաների ժամանակ ասում, մեր հայ առաքելական եկեղեցու պաշտոնատար մասը, ժողովուրդը, ոնց էի ասում, լույսը, բանը, սպիտակություն ենք բերում, տես բաները, չէ ասում, մենք հանուն ժողովուրդի, հիմա հարց, ես ուրիշի փողերը չեմ հաշվում, որտեղ դա ուրիշի փող չի, նախ դա մեր փողնա, պարզապես մենք դրան հեսա հասնելու ենք այդ փողի տեսանելությանը, մենք աչք չենք դնում, այդ մեր փողնա, տեսեք ինչ ասում, ասում է յուրականչուր միաբան, իրանց գրասնա, ես չեմ գրել, մա յուրականչուր միաբան վանքից ստանում է բնակարան, լսած կայիք, այսինքն երբ որ դառնում ես տեր-տեր, կվարտիր այդ վարվի, բժշկական խնամք, սկեզտ, ամսական ռոճիկ, սկան աշխատավարձ, ու ամենա կարևորն ու վերջինը, սնունդ, այսինքն մենք եկեղեցուն հանգանակություններ ենք անում բոլորս, մեկս շատ, մեկս քիչ, մեկ ընդամենը ունի այդ 100 դրամ, որ կսում էին յաշիկը, Հովնանյանի պես լուրջ մարդիկ ավելի շատ են տալիս, այսինքն տալիս ենք, մի պետությունում, որում առայժմ աղքատություն կա, վերանալու է, բայց առայժմ աղքատություն կա, որի եկեղեցին, սկի, 1000 կներեք դոշիրակ չի բաժանում, ասպալավ կներեք հաց ու պաների փող չունեմ, այս դոշիրակը վերցրեք կիրեք 150 դրամը, չէ, մտած բան լսասկակ եկեղեցին ուտելիք բաժանի, անգամ եկեղեցին ուտելիք չի բաժանի այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետությունում հաց չկա 92 թվականին, ասում է իմ տերտերին տալիս եմ աշխատավարձ, կվարտիրա, շոր, բա, սնունդ, այսինքն սննդի փող ես տալիս, այսինքն պետությունը ինչպես է իրավունք ունի թափանցիկ հաշվետվություններ ակնկալել եկեղեցուց, հետ էլ է իրանց կանոնադրության մեջ գրված, որ եկեղեցին հրապ, այս թղթի մեջ է գրված, տարեկան ֆինանսական հաշվետվություն պարտավոր է հրապարակի, դա ինքն է գրել, ախր այ ժողովուրդ, եթե իրանք այս թուղթը չգրեին, վրենել սրբի ստորագրություն չլներ, իրանք կարող էին ասել, այս Սիրունյանի նման պիղծերը, այս ինչ են ասում, ինչ կարոնադրություն, ինչ թուղթ, մերը վեհա, մենք որ մի բան ասում ենք, արդեն պետք է հավատաս, բայց այս թուղթը դուք եք ստեղծել, ժողովուրդ, լավ, հիմա արդեն մեր ժամանակը համաց մոտենում է ավարտին, իսկ ինչ վերաբերում է պետություն, եկեղեցի հարաբերություններին իրանք այնքան պարզ են իրականում, եկեղեցին պետք է տա հարկեր, ահա, եկանք հարկերի թեմային, որ վերջնորին շատ է շրջանառվում, եկեղեցին ո՞ր գործողությունների կամ ո՞ր ոլորտներից է ստանում եկամուտներ, և դրանցից որոնք են հարկվում, որոնք չեն հարկվում, որոնք պիտի հարկվեն, բայց չեն հարկվում։ Այդ երկար անվանումով օրենքը, որ ես վկայակոչեցի, կոչվում է Հայաստանի Հանրապետության և հայ առաքելական Հայաստանյաց եկեղեցու միջև հարաբերությունների մասին, այդ սկզբունքները պարունակ օրենքի մեջ գրած են, եկեղեցին ազատված է հարկերից, դրամահավաքների, հանգանակությունների մասով, այսինքն եթե ուրիշ մարդ նվերա ստանում կամ ուրիշ սուբյեկտ մեր ասեղեկության, մեջ տեշ աղութարգտը, այդ մասով դու ազատված ես, և ազատված է հարկերից, ըստ օրենքի, ծիսական առարկաների վաճարքից, այսինքն դու պետք է շահութահարկ ու ավելացված արժեքի հարկ, դու դա չես տվալիս, հիմա ես ասեմ բալի, բանը ո՞րն է ծիսական առարկան, մոմը, կները կարվաս խալվում եմ, մոմը, խաչը, ավետարանը, սերպապատկերը, չէ, ուրիշ կա, չկա, մնասած մասով դու պետք է հարկվես, ընգեր, մեր քաղաքական որոշ գործիչները վրացում են, օրենք պետք է փոխեն, իսկ կրոնական ծառայությունների համար, չկա դա հարկվի,
Չկա այդպես բան օրենքի։ Կնունք է, ծնունդ է, չգիտեմ։ Դե չկա, այդ բացառությունը օրենքի մեջ չկա։ Լավ, բայց դուք օրինակը, իսկ մնացածը չգիտեմ, այնտեղ առևտրային գործունեություն կարող է լինել, չի կարող, բիզնես կարող է լինել, չի կարող։ Դե ունի բիզնես։ Ով։ Եկեղեցի։ Ունի բիզնես ու մի հատ բիզնես չի, ու լավա որ դու բիզնես ես անում։ Դա լավա որ դու բիզնես ես անում, կա հասկանանք նախ դու բիզնեսն ինչի ես անում։ Բայց Իզմիրլան հիվանդանոցն հայ առաքելական եկեղեցունն է։ Բիզնես չի, բիզնեսը լավ ես անում, որ անում ես։ Դրա հարկերը դու տալիս ես։ Այս հարկերի մասով շատ հետաքրքիր բան կա, փաստաբանի գործն ի՞նչ է, ուշադիր կարդալը ու ուշադիր լսելը։ Որովհետև այս հարկային թեման, որ ես վերջերս մի քիչ ավելի սրվեց հասարակական քննարկումներով, եկեղեցին իր ոչ պաշտոնական աղբյուրներով սկսեց արտահոսքեր անել, որ մենք հարկերը տալիս ենք։ Այո, մենք 443 տեղում ենք, հա, ճիշտ է։ Առաջին 1000 հարկատուներ։ Այո, 448 կարծիք։ Ահա։ Բայց ես կարող եմ ուշադիր կարդալ, գիտեմ, այնտեղ մի հատ տողքը։ Մա այսքան մարդու աշխատավարձ ենք տալի, հարկ ենք տալիս, եղբայր։ Ուրեմն այդ աշխատավարձի մասով դու ուզենայիր էլ չէիր կարող հարկը չտայիր։ Իսկ մնացած մասով հարկը տվել ես, համոզված եմ, որ չէ, բայց նաև… Եկեղեցու, թե առանձին հոգևորականների բիզնեսի մասին։ Եկեղեցու, հոգևորականներին հիմա ասնում ենք, առանձին հոգևորականների։ Եկեղեցու մասին է խոսքը, հայ առաքելական եկեղեցու, որը պաշտոնական կառույց է Հայաստանի Հանրապետությունում պետական ռեգիստրում գրանցված։ Բայց քանի որ ես բնավորություն ունեմ ոչ միայն ուշադիր կարդալ, այլ ուշադիր լսել, օրինակ այն Շիրակի թեմի առաջնորդը շատ հետաքրքիր բան ասեց։ Ասեց հարկերը այն ժամանակ կտանք, երբ որ մատենադարանը տակ մեր։ Երբ որ կփոխհատուցեք եկեղեցու կրած վնասները։ Այդ հլա հարց է, ով է ում պարտ, իրականում մենք ենք պարտ, բայց մարդը բերանացի ասում է, մենք հարկ չենք տալու մինչև ու պայմանադրում։ Պայմանադրում։ Իսկ մեր եկեղեցու ո՞նց եք վերաբերում։ Մատենատարան, չգիտեմ, գյուղերի անուններ են հնչել, բան։ Այսինքն կոպիտ բան թե ասում։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը, հա՞, բաղիս համար ես խնդրեմ հանդիսատեսը չնեղան։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը թավան ունի եկեղեցու նկատմամբ, ես ինչ աբսուրդ է։ Հա, ինքը սահմանը շատ պարզ է, հարկերը պիտի տաս։ Ցայլ ու ավարտենք, եթե ամփոփելու։ Եկեղեցականները պիտի գնան բանակ, բոլորը պիտի գնան բանակ։ Եկեղեցական ծառայությունը մի ծառայության, մի հասարակական դիրքի մի տեսակ, որ դու ինչել որ հիվանդ լինես, կանոններ կա, չեն բանակից ազատվել, ասենք հարթաթաթա, բերեք բանակ, ավտոմատ չբռնի ճաշեփի, չգիտեմ, տեսողությունը այսքան է, ինքը չի կարող հրաձիկ լինի, բայց կարող է պահեստապետ լինի։ Եկեղեցական ծառայությունը, եղբայր, դա դու ես ընտրել նախկես, ոչ մեկ չի ստիպել։ Այն կարգի ծառայությունը, որ դու ոչ միայն հարթաթաթ կամ կարճատես, դու որ անգամ մի ձեռք չունենաս, որը իմ նմանի համար բանակից ազատելու հիմք է, քո գործն ի՞նչ է, դու պիտի գնաս էլի զորամաս, աղոթես, Աստծո խոսքը հասցնես, հոգևոր ձևով մեջքին կանգնես, երբ որ զինվորը գնում է մարտի։ Դուք ինչի՞ք, այդ ձեզանից ոչ մեկ ինչի՞ բանակ չի գնացել։ Օրինակ հարց եմ տալի հայտնի Արշակին։ Արշակ ջան, տենում եմ նորմալ, առողջ, դեղը դու ինչի՞ ես բանակից ազատված կառավարության որոշման մեջ բացատրի հասկանանք։ Բանակ դի գնան բոլոր եկեղեցականները։ Հարկերը կտաս, կանոնադրությունդ կբերես խելքի, ու ամենակարևորը, ինչ որ ուզում է այսօրվա ցիվիլիզացված աշխարհը, ֆինանսական թափանցելիություն։ Բադն չենք ասում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա Ազատ Զրույցներ Ֆրինյուզի եթերում, ես զրուցում էի փաստաբան Ալեքսանդր Սիրունյանի հետ, կհանդիպենք։